Ողջույն, 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգչուհի Աննա Մայլյանը։ Բարև ձեզ, Տիկին Մայլյան։ Ձեզ շնորհակալ եմ շատ մեծ ընկալելու համար։ Սիրով։ Խոսենք ակադեմիական քաղաք կառուցելու նախագծի մասին, ասում են մինչև 2030 թվականը պատրաստ կլինի, այսպես նախնական շենքերը, ամբողջական ծրագիրը մոտ 35 թվականին կիրականացվի, և այս առումով տարբեր քննադատություններ, անհանգստություններ կան, որն է հիմնական ձեր անհանգստությունը այս խնդրի վերաբերյալ։ Նախ ինքը այդ նախագիծը անհանգստացնում է այնքանով, որ ինչ է լինելու մեր քաղաքի դեմոգրաֆիկ և ընդհանրապես մթնոլորտային վիճակը, մշակութային վիճակը ինչ է լինելու։ Մենք բոլորս մտավորականները և ուղղակի նույնիսկ ուսանողները, դասախոսները, սովորական քաղաքացիները այդ առումով բնականաբար մտահոգ ենք։ Ես մինչ օրս չեմ կարողանում հասկանալ դրա նպատակը։ Նպատակը այդպես էլ չի ասվում ինչ է։ Կրթությունը բարելավելու համար նոր նման հաստատություն չեն սարքում հաստատ։ Ինչի համար է դա կառուցվում և ինչի համար է։ Կապը ապահովելու, ասում են, գեղեցիկ էսթետիկ կապը, որ մոտիկ լինեն իրար բուհերը բոլորը, ուսանողները կաղանան միմյանց հետ շփվել էսթետիկ մոտ են։ Մեր քաղաքը տեսնված մեծ քաղաք չի, որ բուհերը հեռու լինեն, և արդեն իսկ խելացի կերպով, որ բոլոր բուհերը իրար հետ կապված են, կապ ունեն մանավանդ կոնսերվատորիայի մասին, եթե մենք խոսենք, շատ կապված է կոնսերվատորիան, թե օպերային թատրոնի հետ, թե մյուս բուհերի հետ, թե Սայտնովա դպրոցի հետ երաժշտական։ Բացարձակ դրա կարիքը չկա, այլ կա կարիք այդ գումարը ներդնելու այլ ավելի կարևոր բնագավառների մեջ։ Ես հասկանում եմ, որ այդ գումարը հատուկ ծրագրով է տրամադրված, շինարարական, կրթական, չգիտեմ, բայց կարելի էր կրթական ոլորտում իհարկե ներդնել և ավելի բարելավել կրթական ոլորտը, բարձրացնել կրթության որակը, ի վերջո վերացնել կոռուպցիան բուհերում, ի վերջո վերացնել։ Ի վերջո հազար ու մի խնդիր կա, որը կարելի է այսպես շատ արագ կերպով լուծել, որը չի արվում, ալտերնատիվ կառույց է ստեղծվում, բուհական վերա, դուք, այսինքն ես չի գիտեմ, ես չգիտեմ, բուհական շենքերը, որոնք պատմությունն են Երևանի, բացի ինչ են լինելու այդ շենքերի, այսինքն բացի պատմությունը, որ իսկապես յուրաքանչյուր երկրում, եթե մատով դիպչեիք այդ պատմությանը, հիմա չգիտեմ, որ բանտում կհայտնվեիք, բայց մեզանում խոսք է գնում այդ շենքերը վերացնելու, այսինքն իրենց ֆունկցիան փոխելու, այո, այլ նպատակով, դա նշանակում է ընդհանրապես կրթական և մշակութային կերպարը քաղաքի վերացնել, իսկ դա բերելու է էլ ավելի մեծ խնդիրների առաջ են կանգնելու մենք։ Ես կարծում եմ, որ այստեղ ուրիշ մի նպատակ կա, որի շուրջ կարող ենք այսպես եզրակացություններ, տարբեր տեսակի գաղափարներ առաջ քաշենք, ամեն մարդ կունենա իր գաղափարը, վերսիան այդ հարցի շուրջ։ Ամեն դեպքում այդ թեմայի շուրջ այսպես հիմա ծանրաբեռնվել և դուրս մղել այլ կարևոր թեմաները, կարծում եմ, ավելի խորքային պատճառներ կան, կարծում եք, կրթության հետ կապված։ Այո, բացի բիզնեսային իհարկե նպատակներից, դա էլ կա։ Օրինակ, ի՞նչ նպատակ կա։ Այսինքն խոսելի դարձնել կրթությունը ինքը բիզնես է, էլի, շինարարությունը, նոր գաղափար է շինարարական, ընդունում եմ, կարող է լինել կրթական նոր ինչ-որ մի շենք, որտեղ կլինի ալտերնատիվ ինչ-որ ուսում, բայց քաղաքի մեջից, կենտրոնից մանավանդ հանել կարևորագույն ավանդական բուհերը և այդ ամենը ոչնչացնել, սարքել ինչ-որ, չգիտեմ, սուպերմարկետներ, հյուրանոցներ և այլն, դա նշանակում է ամբողջովին այսպես տգետ մթնոլորտ ստեղծել քաղաքում, դեմոգրաֆիկի մասին չեմ խոսում, կորցնել քաղաքին, իհարկե, ամբողջովին, այո։
Եվ շատ մեծ աղմուկ բարձրացավ եւ Կոմիտասի անվան կոնսերվատորիայի դա ընդհանրապես կլինի փակման տեղափոխման մասին խոսվեց։ Դե ռեկտորը, որը այլևս հիմա էլ չի զբաղեցնում պաշտոնը, ինքը վստահեցրեց, որ նման բան չկա, չի կարող լինել։ Նույնիսկ աբսուրդ է այդ թեմայով խոսել, էլի, այսինքն դա ծիծաղի առարկա է մանավանդ համաշխարային ոլորտում, այսինքն անցուդարձում, որ այդ թեման բարձրացնում ես, մարդիկ ապշած են մնում, ոնց, ինչ բան է, ծիծաղելի, իսկապես ծիծաղելի է, ամոթ է, չի կարելի։ Այս ամենը ներկայացնում է բարեփոխումների այսպես շրջանակներում, որքանով է տեղավորվում այս ամենը, գոնե հասկանանք ինչ է բարեփոխման տակ, ինչ բարեփոխում, եթե նոր կառույց է ստեղծվում, և այս ավանդականները վերացվում են, որն է բարեփոխումը, հատ հասկանանք, մինչ օրս ոչ մի, այսպես պատշաճ կերպով ոչ մի բացատրություն չկա, որպեսզի հասկանանք, միգուցե ասենք, չենք մտածում, չենք պատկերացնում, բայց նման բան չկա, եթե տեղը փոխվում է, բայց կրթական ոչ մի բարելավում չի տեղի ունենում ու չի է լինելու, վստահաբար, ուրեմն մենք ինչ ենք անում, սարքելով նորը քանդում ենք ավելի կարևորը, քանդում ենք ամեն ինչ փաստորեն։ Ես համաձայն չեմ և կուզենայի, որ բոլոր բուհերն էլ իրենց հերթին արտահայտվեին, որտև չի կարելի, գիտեք, անտարբերությունը ամենազզվելի բանն է, ամենազզվելի բանն է անտարբերությունը, այդ նշանակում է մենք ինչու ենք ապրում այս երկրում, եթե մենք պետի այսպես անտարբեր բոլոր հարցերին ինչ ուզում եք արեք, այսպես… Միջև խնդիրը իրենց չի առնչվում, իրենք չեն դուրս գալի պայքարի… Խնդիրը առնչվի արդեն ուշ է լինելու, դա վստահաբար։ Եթե նախապես թեման բարձրացվեց և թեման պետի նախապես փակվի, վերջ, որտև հազար մի խնդրի առաջ ենք մենք այսօր կանգնած, մարտահրավերների առաջ ենք կանգնած, մեր պետականաշինության լուրջ խնդիրների առաջ ենք կանգնած, ու մենք ինչով ենք զբաղվում, չգիտենք, մենք չգիտենք մինչև 35 թիվ մեր հետ ինչ է լինելու, չենք իմանում։ Նման կառույց կարելի է պրոյեկցիայի մեջ ունենալ, երբ դու անհոգ, այսպես հրաշալի կյանքով ես ապրում, դու խնդիրներ չունես, խնդրեմ նման նախագիծ ունեցիր, բայց ձեռք չտալով ավանդական բուհերին, սա շատ սխալ բան է։ Իշխանությունը վստահ է փաստում, որ մինչև 30-35 թվականը ղեկավարելու է և կարող է ավարտին հասցնելու նախագիծը։ Մենք նույնիսկ չգիտենք մեզ հետ ինչ կլինի վաղը, նույնիսկ չգիտենք ինչ կլինի, արդյոք խելամիտ է նման կառույցը հիմիկվանից ծրագրել։ Դուք ասացիք, որ ավելի կարևոր հարցեր կան, հիմա ինչով եք բացատրում այս ամենը, ինչ է, որ իսկապես իրենք էլ գիտեն, թե ինչ լուրջ մարտահրավերներ կան և այսօր Հայաստանի համար մեկ խնդիրը դարձել է անվտանգությունը և այդպես զինվել, պատրաստվելը մարտահրավերներին, որովհետև չգիտենք մեր գլխին ինչ կգա։ Այդ դեպքում ինչու է նման ծրագրերով զբաղեցնում ժողովրդին և այդքան գումարներ դրվում, այդքան ուժ կիրաներ դրվում։ 44-օրյա պատերազմից առաջ էլ կրթական ինչ-որ խնդիրներ ծագեցին և շարժումներ սկսվեցին բավականին լուրջ, տպավորություն է, որ յուրաքանչյուր այսպես լուրջ քաղաքական անցուդարձից առաջ կրթական ինչ-որ հարցեր են առաջ քաշվում և մենք խառնվում ենք դրանով, նման տպավորություն եմ ես տանում, նման հարցերի շուրջ հիմա խառնվելը, զբաղվելը աբսուրդ է, բայց մյուս կողմից չզբաղվելն էլ, այսպես անտարբեր մնալն էլ, էլի սխալ է, հիմա այս խեղճ ժողովուրդը ինչ անի։ Մեր ժողովուրդը լուրջ հոգնած է, լուրջ հոգնած է, հոգեպես, ֆիզիկապես շատ հոգնած վիճակում է և չի կողմնորոշվում արդեն, որ հարցի հետևից պետք է ինքը վազի, այդ հարցի շուրջ պետք է հատուկ մասնագետները հավաքվեն, քննարկեն և աբսուրդ ինչ-որ որոշումներ չկայացնեն, էլի, որպեսզի ժողովուրդն է զբաղվի իր գործերով, հիմա չգիտեմ, ինձ մոտ տարբեր կարծիքներ կան,
միանշանակ այսպես չեմ կարող ինչ որ մի գաղափար առաջ բերել, բայց որ մեզ ուզում են զբաղեցնել, դա ակնհայտ է։ Օրինակ նույն ձևով հայոց պատմությունը փոխվեց Հայաստանի պատմության առարկան։ Ոչինչ չի փոխվելու։ Անվանումը փոխելու, ի՞նչ է դա տալիս։ Ոչ մի բան, բացի բացի տխրությունից ու խորը, ոնց ասեմ, տխուր էլի գաղափարներից ոչ մի բան չունեմ, ափսոսանքից ոչ մի զգացողություն ես հիմա չեմ կարող ունենալ, բայց դա չի բերելու ոչ մի ցանկալի արդյունքների, որովհետև միևնույն է, գրքեր կան, գրականություն կա, և ես հույս ունեմ, որ կան նաև ուսուցիչներ արժանապատիվ, որոնք այնուամենայնիվ երեխաներին կսովորեցնեն ամեն բան, կարծում եմ, և կարծում եմ, որ դա երկար չի տևի և արդյունքի չի բերելու։ Դա նշանակում է մեզ արմատներից ամբողջովին կտրել, այսինքն այն ինչ այնքան էլ չհաջողվեց անցած դարում, պետք է հաջողվի հիմա, չեմ կարծում։ Հնարավոր չի, գենետիկ հիշողությունը հնարավոր չի կտրել։ Բայց մենք մինչ այդպես կասկածի տակ ենք դնում շատ պատմական իրողություններ և նաև քննարկում ենք անգամ սահմանադրության հարցը, անկախության հռչակագրի հարցը, զինանշանի օրհներգի հարցը, մենք տեսնում ենք, թե ինչ փութաջանորեն Ադրբեջանը ուզում է ցույց տալ, որ ինքը երկար տարիների պատմություն ունի, նույնիսկ ասում է, որ Հայաստանում պատմական հողեր ունի։ Այնպիսի տպավորություն է, ոնց որ իրենք ուզում են դառնալ հայ։ Այդպիսի տպավորություն եմ ես տանում, դե գենետիկորեն եթե ստուգում անցկացվի, ինձ թվում է շատ բաներ կբացահայտվի, մանավանդ մեր այս կողմի հարևան երկրում հաստատ բացահայտումները շատ տպավորիչ կլինեն։ Որ առումով։ Որովհետև ցեղասպանությունից հետո բավականին պրոցեսներ են տեղի ունեցել և հայ աղջիկների շնորհիվ բավականին խառնված հիմա գենետիկա կա, և եթե իսկապես հետաքրքիր հետազոտումներ անցկացվեն, կպարզվի, որ շատերի մեջ հայկական գեն կա։ Եվ իրոք ես տպավորություն եմ ստանում, որ այս երկու պետությունները իրենք ճիք են անում, որ դառնան հայ, վերադառնան հենց այդ ակունքներին, որովհետև ակունքները, որոնց մենք շատ վատ ենք վերաբերվում, մեր ազգությունը, մեր պետությունը պատշաճ կերպով չի վերաբերվում, խորը ուսումնասիրություն չի կատարվում, վերադարձ դեպի արմատներ, այդ ծրագրերը չկան, անհատների ուսերի վրա է այդ ամեն ինչը, մանավանդ մշակութային ասպարեզում, այդպիսի տպավորություն եմ ստանում, որ հարևանների հետաքրքրությունը գնալով շատանում է, և այնպիսի տպավորություն կա, ոնց որ իրանք ուզում են իսկապես հաստատեն իրենց հայ լինելը, այդպիսի տպավորություն եմ ստանում։ Այսինքն իրենք ունեն ազգային ծրագիր, նպատակ, քաղաքականություն, որն իրականացնում են, իսկ մենք դեռևս քննարկում ենք, հասկանանք արդյոք այս բաները ճիշտ են, թե ոչ մեր պատմության մեջ։ Շատ ծիծաղելի է, շատ ծիծաղելի է, տխուր, շատ տխուր մի փաստ է, բայց այնուամենայնիվ գիտեք, դարեր են անցել, չէ, շատ դարեր են անցել, նոր ես էլ եմ ապշում, մեկ-մեկ տեսնում եմ ինչ-որ տեսանյութեր, որ 8-րդ դար մեր թվարկությունից առաջ ավելի վաղ ինչ-որ հուշարձաններ են պեղվում հիմա, տեսեք ինչքան ժամանակ է անցել, չէ, կարող էր դա մնար հողի տակ, նույն բանը կատարվելու է։ Եթե դու քո տարածքները հանձնում ես, և հետո տարիներ հետո պեղում են, հայկական հետք են գտնում, եթե դու կորցրել ես արդեն։ Այ, բայց նույնիսկ մեր տարածքում հիմիկվա գտնվում են հետաքրքիր պատմական հուշարձաններ, որոնք զարմացնում են իրենց հնությամբ, այսինքն ինչ եմ ուզում ասել, որ ինչքան էլ մենք փոշու տակ պահենք, ծածկենք ամեն ինչ, ինչ-որ մի օր դա բացահայտվելու է, և ինչքան էլ, ես սովետական սերունդ եմ, և ես հիշում եմ հայոց պատմությունը շատ փոքրիկ մի նիհար, այսպես անհետաքրքիր գիրք էր, ես հիշում եմ, որ շատ-շատերիս հետաքրքրում էր ավելինը, և մենք փնտրում էինք գրականություն, որի շնորհիվ ձեռք էինք բերում նոր գիտելիք։
Այսինքն ինչքան փակի տակ պահես, ինչքան այսպես ասես, որ չէ, պետք չի, դա թող սակավ գիտելիք լինի, պետք չի, արմատից եկեք կտրենք եւ այլն, ինչ որ մի պահի հետաքրքրությունը շատանալու է, երեխաները ուզենալու են իմանան, հարցեր են տալու, բացահայտելու են եւ դա բերելու է նոր ինչ որ բախումների, սերնդային բախումների է բերելու։ Այսինքն կարծում եք նաև այսպես սերունդները կամ հասարակությունը ի վերջո կասեն իրենց խոսքերով չեն համաձայնվի այն ամենի հետ, ինչ իրականացվում է։ Ես հույս ունեմ, որ այդպես կլինի, այլապես մենք կլինենք անարժանապատիվ ինչ որ մի ցեղախումբ, ամոթ է այսպես ապրելը։ Ես չգիտեմ մենք ոնց ենք այսպես ապրելու, ես չգիտեմ։ Ժողովուրդը, ազգը, ով հզոր մշակութային արմատ ունի, ոնց կարող է էլի այսպես ապրել անարժանապատիվ, ոնց մենք ոնց կարող ենք պոկել մեր սրտից Արարատը, ոնց կարող ենք պոկել մեր սրտից նարեկացուն, էլ չխորանամ թեման նարեկացուն հանդե հետ կապված էլ կան, կարծում եք, դե կլինեն, եթե վախենա Մաշտոցի մասին, էլ շուտով Կոմիտասին ասեն, հայ չի, ինչ ասեմ, տարբեր արդեն մեր հեղինակներին, մեծ Արենցը մերը չի, Չարենցը, հասկանում եք, ուր ենք գնում մենք, չգիտեմ։ Մեր ժողովուրդը պետք է սթափվի, սա գիտեք, մտնոլորտ է ստեղծվել, թշնամական մտնոլորտ է, այսինքն այս թեմաներից իրավունք չունես խոսելու, այլապես դառնում ես հակապետական, սա ինչ բան է, բայց սա իմ երկիրն է, սա իմ մշակույթն է, իմ պոետներն են, իմ կոմպոզիտորներն են, որտեվ հայ են, որտեվ ի վերջո մենք ունեցել ենք պատմական Հայաստան, այսինքն եթե մենք հիմա խոսենք ուղակի Հայաստանից, մենք փաստորեն պատմություն չունենք, այդպես է ստացվում, այսինքն մեզ ինչ են ուզում ասեն, մենք մոռանանք այդ ամեն ինչը, ես չգիտեմ, նույնիսկ չեմ հասկանում, ուր է տանում այս ամեն ինչ։ Իսկ մտավորականների արձագանքը, արվեստագետների, երգչուհիներ, դերասաններ, բավարար է կարծում եք, որովհետև այնպես չէ, որ բոլորը լռում են, այո, խոսողներ կան, արտահայտողներ կան, պայքարողներ կան, իսկ մյուս մասները երբեմն համաձայն չի լինում, բայց ակտիվ չի արտահայտվում այս ամենի հետ կապված։ Ես չեմ կարծում, որ այս հարցի շուրջ որևէ մեկը կա, որ համաձայն է, նման մեկին չգիտեմ, ճիշտ ասած, բայց ինչու արտիստներ, մանավանդ շատ մեծ անուն ունեցող արտիստներ չեն խոսում եւ այլն, դա իրենց գործն է, ես չեմ կարող դատողի դերում լինել, ես չեմ կարող չարտահայտվել, դրա համար արտահայտում եմ, թշնամիներ եմ ձեռք բերում, բնականաբար մարդիկ հաճախ չհասկանալով իմ կատարած աշխատանքը, հայրենիքիս նվիրվածությունը, զրկանքների միջով անցնելը, ահռելի քրտինքը, որը ես նվիրումով տարիների ընթացքում արել եմ, այդ ամենը հաշվի չառնելով հաճախ ինձ վիրավորում են։ Կոլեգաներից նույնիսկ։ Ոչ, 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 ոչ։ Քաղաքացիներ։ Քաղաքացիներ, այո, ես կարծում եմ, որ հատուկ նպատակով եւս արվում է դա, մեզանում հիմա դա կա ցավոք սրտի։ Գիտեք ինչ, երկու այսպես թշնամական հստակ բանակ է ձևավորվել մեր ժողովրդի մեջ եւ սա սարսափելի է, սարսափելի, չգիտակցել, չգնահատել մարդկանց, ովքեր նվիրումով ծառայում են երկրին եւ միշտ եղել են պետական ամետ, միշտ հասկացել են ինչ բան է պետությունը եւ ծառայել են չլքելով երկիրը, այդ մարդկանց թիրախավորել ուղակի ամոթ է, էլի չի կարելի, չի կարելի։ Այս հարցում դուք իշխանության ներդրումը տեսնում եք, որովհետև իշխանությունը իրեն քննադատողների հանդեպ միանգամից այսպես թշնամական արձագանք է տալիս, անկախնանից այդ մարդը ինչ վաստակ ունի, ինչ ներդրում ունի։ Ես կարծում եմ, դա շատ սխալ է, ես կարծում եմ, դա սխալ է, դա անթույլատրելի բան է։
հասկանալի է, չէ՞, որ քննադատությանը ապողջուներով չէին ընդունելու, բայց այդքան թշնամանքը, այդ թշնամանքը սարսափելի բան է, ապատեղակատվությունը նաև տվյալ մարդկանց, ասենք, հեղինակությունների վերաբերյալ, դա շատ սխալ է, եւ դա մեզ ոչինչի չի բերելու բացարձակապես, եւ եթե մարդիկ կան, ովքեր քննադատում են եւ իրենց ձայնը բարձրացնում են, նշանակում է կա լուրջ խնդիր, դրա համար էլ խոսում են, դրա համար էլ ձայն են բարձրացնում, սա է, ուրիշ բան չկա։ Իսկ երբ խոսելու այդպես ցանկությունն էլ կարծես թե չկա։ Լավ կլիներ լիներ, լավ կլիներ լիներ, բայց չգիտեմ ինչ է կատարվում։ Հակառակ բան է կատարվում, այսինքն հստակ ծրագիր կա թշնամանքը ներմուծելու, որպեսզի հայ ժողովուրդը ի վերջո չմիավորվի եւ իր խնդիրները չլուծի։ Այս բանը ակնհայտ է, ցավոք սրտի։ Խոսենք նաև պայքարի մասին, ամիսներ շարունակ պայքարը շարունակվեց, հիմա էլ շարունակվում է, դուք ակտիվ մասնակցում էիք, ինչ փոխեց այս շարժումը և ինչ կարող է փոխել առհասարակ, որովհետև հիասթափություններ կան շատերի մոտ էլ։ Ես շնորհակալ եմ Բագրատ Սրբազանին իր խիզախության համար, ես գիտեք, որ 92 թվականից ինձ համարում եմ եկեղեցու ծառայող, այսինքն իմ երկով բազում տարիներ ծառայել եմ Ջրվեժիցուր կաթողիկեի եկեղեցում որպես երկչուհի, եւ դաստիարակվել եմ այդ մթնոլորտում, համարում եմ, որ շատ կարևոր դաստիարակություն, հոգեվոր դաստիարակություն եմ ստացել Տերկյուրեղ Տալյանի հովանավորությամբ, եւ բնականաբար չեմ կարող անտարբեր լինել, զերծ մնալ, եթե մանավանդ երբ շարժումը ղեկավարում է հոգեվորականը, այն էլ այդպիսի հոգևորականը, ում ճանաչում եմ հենց 90-ականներից, վստահելի հայրենասեր, անկեղծ հայրենասեր մի հոգևորական Բագրատ Սրբազանը, շատ շնորհակալ եմ իրեն մի խոսքով։ Գիտեք ինչ, եթե չլինեն շարժումներ հիմա, կնշանակի մեր ազգը մեռած է, իսկ եթե կան շարժումներ, նշանակում է ազգի սիրտը բաբախում է, և ազգը ունի դեր, ունի իմունիտետ, եթե չլիներ ընդհանրապես, սա մահ է, ուղակի մահ, ազգի վերջն է ուղակի։ Այսինքն արդեն իսկ շարժումը ոգևորող է, որ պայքար կա, պատկերացրեք, եթե չլինի, այսինքն ես մենք համաձայն լինենք ամեն ինչի հետ, ինչ որ մեզ հետ այսօր կատարվում է, հայրենիքի մասեր է հանձնվում, Արցախը չկա, այդ մտքի հետ ես ընդհանրապես չեմ կարող համակերպվել, երբ պատկերացնում եմ իմ հայրենակիցների վիճակը, ընդհանրապես տնից ամեն ինչից զրկված, ես չգիտեմ, ապրումներս շատ վատն են, էլի, մանավանդ որ հիշում եմ իմ ելույթները Արցախում, բնությունը արցախյան, ամեն ինչը ողողված դարերից եկած մշակույթով, այսպես հայկական ամեն ինչը, Գանձասարը, Ամարասը, դադիվանքը, ոնց կարելի է դա հանգիստ այդպես հանձնել ու վերջ է, մոռացած։ Մենք որևէ պահանջատիվություն չունենք այլևս։ Դա իսկ վերադարձի է, սարսափ է, այդպես չի կարելի ապրել, սարսափ է, յուրաքանչյուր երկրի հետ դա պատահեր, հիմա ես պատկերացնում եմ ինչ պայթյուններ էր լինելու։ Մեզ հասարակությունն էլ համակերպվեց, այսինքն այս ամենի հետ հոգնել էր 30 տարի տևող պայքարից, կամ այս պատերազմը վերջնակետ դրեց, այս ամենի ինչով բացատրեցիք։ Գիտեք, մեկ-մեկ, երբ որ ինչ-որ մի բան մեզ հետ… Մերողություն նոյեմբերինին, օրինակ, պետք է փողոցները լիքը լիներ մարդկանցով, բայց մենք տեսանք ինչ էր։ Պատճառը հավանաբար մեծ պատերազմներ, հետասար զոհերը, մենք կարող ենք ամեն ինչ 44-րդ տևող պատերազմ, շոկ երես երեներ եւ այլն, չգիտեմ, տարբեր գաղափարներ կարող են գալ առաջ, մի գուցե նաեւ անսպասելի էր, ինձ համար անսպասելի էր, իսկապես անսպասելի էր։ Դե ասում են հաղթելու ենք, այդ շատ սխալ բան է, ակնկալիքներ ընդհանրապես չի կարելի ունենալ, երբեք չի կարելի, եւ նախապես ասել, որ մենք հաղթելու ենք, դա ամենամեծ սխալն է, ամենամեծ սխալն է, ես էլ եմ մեղավոր, ես էլ եմ ասել, որ հաղթելու ենք, դա պատերազմի ժամանակ բոլորն են ասում, այդպես չէ,
Եթե չասես հաղթելու ենք, միգուցե չէ, սխալ է, չի կարելի ասել։ Ոգևոր ես նաև մարդ։ Չի կա, պետք է ասել Տեր Աստված թող լինի քո կամքով։ Եթե արժանի ենք, թող լինի քո կամքով։ Այսա կլինի ավելի ճիշտ։ Այո, սա կլինի հաստատ ավելի ճիշտ։ Եվ անել ամեն ինչ, որպեսզի դա լինի։ Դա ուրիշ բան կլիներ։ Իսկ այսպես հաղթելու ենք, հետո։ Իսկ ամեն ինչ չարվեց, որ հաղթենք, կարծում եք։ Կարծում եմ, որ ոչ, այսինքն լսելով տարբեր քաղաքական գործիչների, մանավանդ այն մարդկանց, ովքեր հասկանում են, թե ինչ զենքեր ենք ունեցել և չգիտեմ օգտագործվել, չօգտագործվել, ես չխորանամ այդտեղ, իրավունք չունեմ մտնելու, լսելով այդ բոլոր կարծիքները հասկանում ես, որ սխալներ են եղել, իհարկե։ Սխալներ են եղել։ Եվ եթե կային առիթներ և առաջարկներ, որ կարելի էր ընդունել և անել, չարվեցին, ուրեմն։ Այսինքն ղեկավարության կողմից։ Ռազմաքաղաքական նկատի ունեք։ Այսինքն ժողովրդի խնդիրը կա, որովհետև իշխանությունը ներկայացնում է, որ ժողովրդի խնդիրը չի։ Շատերը չպայքարեցին, չուզեցան պայքարել։ Չէ, չէ։ Ժողովուրդը շատերն ասում են գնում էինք կամավորագրվելու, ասում են գնացել դու սպասել, ձեզ կկանչենք եւ այդպես շատ շատ դեպքեր։ Իմ ծանոթներից են եղել։ Այսինքն եթե ժողովուրդը չպայքարող է այս դեպքում, դասալիքը ինչպես ասում են, ժողովուրդը ես բացարձակ չեմ կարող դատապարտել ժողովրդին, դատել, որտեղ մեր ժողովուրդը արդեն պատմականորեն այնքան հերոսներ է տվել, այնքան է կռվել, եւ Արցախյան առաջին պատերազմի հաղթանակը չէր կարելի, ուղղակի չէր կարելի, էլի, այսպես, ինչ ասեմ, սխալները շատ կան, 30 տարվա ընթացքում էլ սխալները շատ-շատ են եղել, բայց այս սխալները, որոնք տեղի ունեցան հիմա, սրանք ուղղակի այդ սխալները ապշեցրել են ժողովրդին, այդ դրա համար էլ հիմա ապշած վիճակում է ժողովրդը, հիմա ճկրտալով այսպես փորձում է ողնաշարը ուղղել։ Դրա համար մենք պետք է շնորհակալ լինենք և պետք է ողջունենք այն մարդկանց, այն մահապարտներին, ովքեր այս ընթացքում փորձում են առաջնորդել, փորձում են հույս տալ մարդկանց, ոգևորել, որպեսզի ժողովուրդը ի վերջո միավորվի և իր մեջքը ուղի։ Այդ մարդկանց պետք է ողջունենք։ Որովհետև այսպեսի նաև միտքել է հնչում, որ ինչ կարող են փոխել, ով էլ գա։ Դուք ինչ եք կարծում, ինչ որ բան կարող եմ փոխել։ Այո, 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 եւ 10 անգամ այո, որովհետեւ մեր ժողովուրդը, մեր ազգը բավականին հետաքրքիր մտքի, տիեզերական մտքի, այսպես Տեր ժողովուրդ է, եւ կարող է, այո, ճիշտ գնահատելով այսօրվա անցուդարձը, ճիշտ գնահատելով ժամանակակից նաև տեխնոլոգիաները, կարող է միավորվել և իշահ մեր պետության և իշահ մեր երկրի վերականգնել կամ գոնե, այո, վերականգնվել, այդքանը։ Եվ գոնե վերականգնվել։ Իշխանապողության դեպքում տեսնում եք այդ հնարավորությունը։ Եթե մեր ազգը այս դարերի խորքից եկել, հասել է 21-րդ դար, և դեռ պայքարում է, ուրեմն փառք մեր ազգին, իհարկե։ Հետո գիտեք, մենք մի վատ բնավորություն ունենք, էդ էլ է մեզ խանգարում։ Մենք չենք ողջունում, չենք փառաբանում, չենք գնահատում մեր հերոսներին։ Կենթանության օրոք։ Այո։ Թեկուզ ոչ միայն, այո, մահից հետո շատ լավ ենք դա անում, բայց հենց կենթանության օրոք, եթե մենք գնահատենք և փայփայենք, օրինակ, չգիտեմ, Նժդեհի կյանքի օրոք դա տեղի ունեցել է, թե ոչ, հիմա ասում ենք Նժդեհ, բայց մենք խորապես գիտակցում ենք իր արած սխրանքը, ազգային ազատագրական պայքարի այդ մեկ հոգին, կամ մենք այսքան ասում ենք Կոմիտաս վարդապետը եւ այլն եւ այլն, արդյոք խորապես հասկանում ենք Կոմիտասը ինչ է արել իր կյանքի օրոք, արդյոք հասկանում ենք Գագիկ Գինոսյանը կյանքի օրոք ինչ է արել, խորապես հասկանում ենք, և հիմա Բագրատ Սրբազանը ինչ է արել, կամ յուրաքանչյուր այսօրվա այլ գործիչներ, ովքեր արել են, անում են և
պիտի իրենց գործը անեն ազգի հայրենիքի համար։ Մենք խորապես, ով որ մեր մեջ է, քայլում է մեր կողքով, մենք խորապես դա գիտակցում ենք, փայփայում ենք, մի քիչ ուշադիր լինենք, այլ ոչ թե այդ մարդկանց թիրախավորենք, այսպես մեջտեղից հանենք։ Ժամանակին Մինա Սավետիսյանն է այդպես վերացել և շատ-շատ տերը, բայց պտի թուլ չտանք, մեր ազգը պտի թուլ չտա, դրանք տիեզերքից ուղարկված անձինք են, պտի թուլ չտանք, գոնե պայպայենք, նուրպ վարվենք, գոնե կյանքի օրոք գրկենք իրանց, պահենք իրանց, այսա չի արում։ Շատերը շատ ոգևորված էին, ասում են, որ եկեղեցին է այս անգամ պայքարը մղում և եկեղեցին միշտ պետք է հաջողվի, չի պարտվում երբեք եկեղեցին։ Չի պարտվում Քրիստոսը, հաղթել է Քրիստոսը, հաղթանակած է։ Եվ եթե մենք վստահում ենք իրեն, եթե հայ ազգին տրված է եղել այդ, դա էլ չենք գիտակցում։ Դա էլ չենք գիտակցում, ինչ է տրված հայ ազգինի վերուստ, այդ կրոն ենք ասում, բայց կրոն չի, դա ավել է, կրոնից ավել է, այդ կապը տիեզերքի հետ, դա էլ չենք գիտակցում, եթե դա տրված է մեր ազգին, առաջինը լինելու, ուրեմն մենք միշտ պետք է պատրաստ լինենք բոլոր խոչընդոտներին, իսկ մենք պատրաստ չենք եղել, մենք մեծամտորեն ասենք մենք առաջինն ենք։ Իսկ ինչ զենքեր է պետք դրա համար, որպեսզի թշնամիներին շպրտես այս կողմ այն կողմ, մենք դրան այդքան պատրաստ չենք եղել։ Մենք անընդհատ պետք է պատրաստ լինենք, երբ մենք պատրաստ կլինենք, այդ ժամանակ արդեն թշնամիները չեն համարձակվի ոտնձգություններ անելու։ Իսկ եկեղեցուն ինչպես որ պետք է գնահատում ենք հիմա, կարծում եք։ Ոչ, ոչ, որովհետև գնահատելուց խոսեցինք եւ ոչ, մենք սկսում ենք փնովել, քննադատել, այնքան մեծամիտ ենք, որ սկսում ենք փնովել եւ քննադատել ինքներս ոչ մի բան չավելացնելով։ Ես այս թեմայի շուրջ մի քանի դեպք օրինակ վերցնել, անընդհատ շահարկել, ասել այդ մասին եւ թեկուզ ամենափոքր օրինակը, որ այսինչ այնինչ քահանային տերտերին չեմ սիրում, այսպիսի բաներ կա էլի, բայց դու ի՞նչ ես արել նրա համար, որպեսզի ինքը դառնա սիրելի։ Դու այսպես ասում ես, ես իրան չեմ սիրում, ինչ որ հայացքը դուրս չեկավ, պատկերացնում եք, հայացքը դուրս չեկավ, այնպես չնայեց ինձ, այդ աստիճանի մեծամիտ ենք էլի։ Իսկ եթե քեզ ինչ որ մի բան դուր չեկավ, դու որպես եկեղեցու այցելու, հա, հոտի անդամ կամ ոչ անդամ, ուղղակի մտել ես մոմ վառես, դու փորձել ես մոտենաս, ասես, գիտես ինչ, Տեր Հայր ջան, այս ինչ բան դուրս չեկավ, կարող այդ մարդ ասի, վայ, չեմ նկատել, այս ինչ սխալ բան եմ արել ես, վայ, ներող եղիր, վերջ, սեր արդեն, վերջացավ, արդեն դու ստացվում ես միջնորդ արդեն այդ մարդու համար, չէ՞ մարդ է քահանան, այս կապը չկա, մենք վերաբերվում ենք հոգևորականներին, որպես դու ինձ ինչ-որ պարտք ես, ոնց թե, ես ամենա լավն եմ, պտի իմ համար ամեն ինչ անես, մի հատ այդպես չնայեցիր, արդեն թշնամի ես, չի կարելի այսպես, պտի սովորենք փոխադարձ սիրո, պետք է սովորենք մենք էլ ներդրում ունենալ եկեղեցում, կամ եթե դուք, մի խոսքով, եթե ձեզ համար հայտնաբերեցիք ինչ-որ մի անցանկալի բան, փորձեք գնալ և խոսել, շատ բան է փոխվելու։ Անփոփելով զրույցը, դուք շարունակելու եք ձեր պայքարը։ Ես իմ պայքարը 30 տարի է մղում եմ, այնպես որ ես միշտ պայքարի մեջ եմ։ Եվ պայքարողներն ինչ կմաղթեք։ Ես մաղթում եմ համբերություն, ես մաղթում եմ, որպեսզի այդ բաբախումը ներսի, հա, այդ զգացողությունը արդարության, ազնվության, հայասիրության, ազգասիրության, հայրենիքի նվիրվածության այդ պայքարը երբեք չդադարի։ Եվ իհարկե միայն Քրիստոսի ձեռքը բռնած, մեր հավատքը մեզ միշտ փրկել է տարբեր չարիքների ձեռքից, ես հույս ունեմ, եթե մենք հավատարիմ լինենք, անպայման փրկության ճանապարհը, լույսի պատուհանը կբացվի։ Այսպես լավատեսորեն էլ ավարտենք զրույցը, շնորհակալ եմ քրկին։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, երգչուհի Աննա Մալյանն էր, շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։